հայրենակիցներ, ես Գորիսի տարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Ահարոն քահանա Մելքումյանն եմ։ Կոչ եմ հղում համայն հայոց ազգին, Հայաստանի եւ Հայաստանում եւ Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցներին։ Աննախադեպ այդ ձերբակալումները հոգևորականների, որ տեղի են ունենում այսօր Հայաստանում, այդպիսի բան տեղի ունեցել են 1915 թվականից առաջ եւ ստալինյան հալածանքների ժամանակ։ Քանի որ մենք տեսնում ենք այսօրվա ղեկավարության թրքահաճո գործունեությունը, հետևաբար մեծ կսկիծ ու ցավ է առաջանում մեր բոլորի սրտի մեջ, որ սա նոր 1915 թվական է գծագրվում, ծրագրվում Հայաստանից ներս։ Կոչ արթնության, կոչ սթափության, որպեսզի չկորցնենք մեր հայրենի մնացած սահմանները։ Պատահական չէր, որ երկրից գլխավոր հրեշի ուղղաթիռում Վայոց ձորը Բասարգեչա էր գրված քարտեզում։ Այսինքն սա մի եւս մեկ ուղերձ է մեր հայ ազգին, որ այսպիսի ծրագիր է նա իրականացնում։ Պատահական չէր, որ նրա կինը կրթվել է նորաձև է շրջանակներում, խոսում էր խորհրդայնացու ողբից, որը հայրենազրկման եւ հայրենիքի կորուստի մասին է խոսում։ Սթափվենք, չունենք ընդդիմություն։ Ընդդիմությունը նույն ասեղն է թելում, ինչ սա։ Այլապես նախկինը, որ սրա հագով կարեց սահմանադրությունը բերեց իշխանության, չէր ասի, կամ ինքը կլինի իշխանության, կամ սա կմնա իշխանության։ Սթափվենք, հավաքվենք, թույլ չտանք հայոց նոր ցեղասպանություն։